աղջիկներ, ուրախ եմ, որ կրկին հանդիպեցինք։ Այսօր ես եւ իմ սիրելի սաները Միլենա Մովսիսյանն ու Լիլիթ Աբրահամյանը ներկայացնելու ենք լյարդի հիմնական գործառույթները։ Անպայման դիտեք մինչև վերջ, շատ հետաքրքիր է լինելու։ Բարև ձեզ, ես Միլենան եմ, այսօր ներկայացնելու եմ լյարդը ու դրա կառուցվածքային միավորները։ Այն խոշոր մարսողական գեղձ է, որը գտնվում է որովայնի խոռոչում, աջ թուլակողում։ Կառուցվածքային միավորները բլթակներն են, որոնցից յուրաքանչյուրը կազմված է սինուսոիդներից։ Սրանք էլ իրենց հերթին բաղկացած են կենտրոնական երակից, որն միանում է պորտալ եռյակին։ Պորտալ եռյակը իր մեջ ներառում է լեղածորանի ճյուղը, հեպատիկ դռներակի ճյուղը և լյարդային զարկերակի ճյուղը։ Hello, my name is Lilith and I'll be presenting blood and bile flow through the liver. The liver is a digestive gland located in the abdomen. It's composed of sinusoids. Each sinusoid consists of central vein connected to a portal triad and hepatocytes. Portal triad is a branch of bile duct, hepatic portal vein, and hepatic artery. Ահա սինուսոիդի սխեմատիկ կառուցվածքը։ Արյան շրջանառությունը լյարդում։ Լյարդային զարկերակը թթվածնով հարուստ արյունը բերում է դեպի լյարդ, որը դուրս է գալիս լյարդից լյարդային երակով, իսկ դռներակը արյունը լյարդ է բերում բարակ աղիներից։ Blood flow of the liver. Hepatic artery delivers oxygenated blood to the liver. Blood leaves the liver by the hepatic vein. Hepatic portal vein brings blood to the liver from the small intestine. Սինուսոիդներում զարկերակային արյունը խառնվում է դռներակի արյան հետ։ Սինուսոիդները տարբերվում են զարկերակներից նրանով, որ այստեղ բացակայում են արյունը լյարդի բջիջներից տարանջատող պատերը։ Հետևաբար արյունը անմիջական շփման մեջ է մտնում բջիջների հետ։ Սինուսոիդներն իրենց մեջ պարունակում են ֆագոցիտներ, որոնք խժռում են ծերացած էրիթրոցիտները։ Arterial blood mixes with that from the hepatic portal vein as it flows through the blood-filled channels known as the sinusoids. These differ from capillaries because there are no walls separating the blood from the liver cells. Thus, blood is in direct contact with the blood cells. The sinusoids are lined with phagocytic cells that ingest old red blood cells. Նկարում կարող եք տեսնել աստղանման կառուցվածքային տարրեր, որոնք մեր նկարագրած պորտալ եռյակն է միացած կենտրոնական երակին։ A section of the liver reveals the hepatic circulatory system. Many star-shaped structures, lobules, are visible. Blood enters through the hepatic portal vein and artery and flows through the sinusoid, exiting via the hepatic vein, which is also known as the central structure. Ահա գծապատկերում տեսնում ենք լյարդային երակը, որին միացած է լյարդային դռներակը, տեսնում ենք նաև լյարդային զարկերակը, հեպատոցիտները, մի շերտով դասավորված բջիջները, որոնց միջև կան անցքեր, և կուպվերյան բջիջները, որոնք կատարում են ֆագոցիտների դերը։ On the screen we can see the hepatic vein, which is connected to the hepatic portal vein. There are also hepatic arteries, hepatocytes which filter blood, a single layer of cells, fenestrations, also known as pores, and Kupffer cells, which help break down erythrocytes. Blood entering the liver has variable nutrient content and may contain toxins harmful to other organs, especially the brain. The sinusoid is a white blood vessel, which is single-layered, porous, and has no basement membrane. When blood makes contact with hepatocytes, it is filtered and detoxified. Քննարկենք լյարդի երկու հիմնական գործառույթները՝ պաշարումը և նյութերի փոխակերպումը։ Լյարդը կարողանում է պաշարել գլիկոգեն, ճարպեր, վիտամիններ, պղինձ և երկաթ։ Այստեղ ամինաթթուները հանդիսանում են էներգիայի գլխավոր աղբյուրներից և այստեղ կատարվում է վիտամին D-ի հիդրոքսիլացում, որը հետո արյան միջոցով հասնելով երիկամներ հիդրոքսիլացվում է կրկին։
Ինչպես երևում է գծապատկերից, հեպատոցիտները ներծծում և պաշարում են մի շարք կարևոր նյութեր, ընդ որում գլյուկոզը պաշարվում է որպես գլիկոգեն հեպատոցիտներում, կալցի ֆերոլը վիտամին D-ն օգնում է կալցիումի ներծծմանը, ռետինոլը վիտամին A-ն մյուս վիտամինների ներծծման համար շատ առանցքային դեր ունի և երկաթը օգտագործվում է հեմոգլոբին սինթեզելու համար։ Տարբեր սննդանյութերի քանակությունը արյան մեջ խիստ կարևոր է, քանի որ նրանց ավելցուկը և նրանց քիչ քանակությունը կարող են համատեղ վնաս հասցնել, այսինքն եւ ավելցուկը կարող է վնասակար լինել, օրինակ աղի եւ գլյուկոզի կոնցենտրացիայի ավելացումը կարող է բերել արյան ուրեմն հիպերտոնիկ միջավայրի ստեղծմանը, որը իր հերթին կազդի գլխուղեղի վրա եւ քիչ քանակությունը եւս կարող է վնասակար լինել, ինչ վերաբերվում է ամինաթթուներին, պետք է ասենք, որ նրանք կուտակվում են լյարդում, սակայն նրանց մեծ քանակությունները եւ որոշ ամինաթթուներ կարող են ունենալ նաեւ տոքսիկ ազդեցություն օրգանիզմի վրա։ Վիտամինները եւ հանքանյութերը մեծ դոզաներով վնասակար են, ոմանք նաեւ կուտակվում են լյարդում։ Արյան մեջ գլյուկոզի մակարդակի բարձրացման պայմաններում արտադրվում է ինսուլին եւ գլյուկոզը վերափոխվում է գլիկոգենի եւ կուտակվում է լյարդում, իսկ երբ որ արյան մեջ գլյուկոզի քանակությունը քիչ է, արտադրվում է ենթաստամոքսային գեղձի կողմից գլյուկագոն հորմոնը, որը գլիկոգենը ճեղքում է մինչեւ գլյուկոզ։ Why do we need to regulate levels of nutrients in the blood? Glucose and salt affect osmotic concentration of blood, meaning high sugar salt leads to increased water in blood, becoming hypertonic and potentially harmful to the brain. Also, excess amino acids are harder to store and can become toxic for the body. And another example is that some vitamins or minerals are harmful in large doses, and others may need to be stored in the liver for times of shortage. High blood sugar causes insulin to be released. This stimulates hepatocytes to absorb glucose and convert it into glycogen. And low blood sugar stimulates glucagon to break glycogen into glucose, which is released back into the blood by hepatocytes. Ցանկացած սնունդ օգտագործելուց հետո լյարդի սինուսոիդի բջիջները ավելցուկային գլյուկոզը փոխակերպում են գլիկոգենի եւ գլիկոգենը կուտակվում է հեպատոցիտներում եւ հակառակը, եթե մարդ սոված է, լյարդում կուտակված հեպատոցիտներում կուտակված գլիկոգենը ինքը վերափոխվում է գլյուկոզ, գլյուկոզը օգտագործվում է բջջային շնչառության ժամանակ, առաջանում է էներգիա, որը օրգանիզմի կենսագործունեության համար օգտագործվում է։ Ինչ վերաբերվում է ամինաթթուների մակարդակին, արյան պլազմայում պետք է ասեմ, որ ամինաթթուները կուտակվում են լյարդում եւ օգտագործվում են սպիտակուցների կենսասինթեզի համար, սակայն ամինաթթուների պահեստավորման գործառույթ, որպես այդպիսին լյարդը չի կատարում եւ ավելցուկային ամինաթթուները դեամինացվում են լյարդում եւ այս պրոցեսի ընթացքում առաջանում է լուծելի ամոնիակ, որը արտազատվում է դեպի հյուսվածքներ։ Լյարդի մյուս գործառույթներից շատ կարևոր է ճարպաթթուների եւ գլիցերինի կոնդենսացիայի ռեակցիան, որի ընթացքում առաջանում են տրիգլիցերիդներ, այսինքն պետք է ասենք, որ լյարդի կարևոր գործառույթը դա տրիգլիցերիդների սինթեզն է, ինչպես նաեւ պետք է նշեմ, որ հեպատոցիտներում կուտակվում են առանձին ճարպաթթուներ եւ սպիտակուցներ։ After each meal, liver sinusoids remove excess glucose from the plasma solution to use it in metabolism or to store it as glycogen. As levels of blood glucose fall due to respiration in tissues, glycogen reserves in the liver are converted back to glucose to maintain the normal plasma concentration. Liver cells adjust the level of amino acids as the blood passes along the liver sinusoids, and a pool of amino acids is maintained in the plasma, in the liver, and in other tissues undergoing rapid protein synthesis. As most proteins are short-lived, the body cannot store amino acids. Excess amino acids are being deaminated in the liver, and this deamination in the liver ensures that soluble ammonia is not formed and released in the tissues.
Also, fatty acids and glycerol, which the liver are combined to form triglycerides. These fatty acids are combined with proteins in the liver, where they may be stored. Երթների մեջ կարողանում է կուտակել երկաթ, ածխաջրեր, օրինակ գլիկոգեն, եւ ճարպալույծ վիտամիններ, A վիտամին, B12, D եւ K վիտամիններ. Liver serves as a storage organ. It stores iron, carbohydrates like glycogen, and fat-soluble vitamins, vitamin A, B12, D, and K. Այժմ կքննարկենք լյարդի հիմնական գործառույթներից մեկը, որը սինթեզի գործառույթն է։ Լյարդում սինթեզվում են ալբումինները, ֆիբրինոգենը, գլոբուլինը, հեպարինը եւ մակարդելության գործոնները։ Կուպվերենտ բջիջները ֆագոցիտոզի են ենթարկում էրիթրոցիտները, որից առաջանում է հեմոգլոբին։ Գլոբինը սպիտակուցային մաս է, որից առաջանում են ամինաթթուները եւ վերադառնում են արյուն, իսկ հեմը ոչ սպիտակուցային մասն է, որի մի մասը դառնում է երկաթ եւ պահպանվում է լյարդում, իսկ մյուս մասը բիլիրուբինի տեսքով, որը լեղու պիգմենտն է, կլանվում է հեպատոցիտների կողմից, դառնում լեղու մի մասը եւ արտազատվում լեղածորաններ։ Լեղին, որը արտադրվել էր հեպատոցիտներում, արտազատվում է նեղ լեղածորանով դեպի մեծ լեղածորան եւ հասնում դեպի լեղապարկ, որտեղ այն պաշարվում է եւ ջրի հետ ներծծում է տեղի ունենում։ Լեղին այնուհետև արտազատվում է դեպի 12 մատնյա աղիք ընդհանուր լեղածորանով։ Լեղին ոսկեգույն հեղուկ է, նրա pH-ը տատանվում է 7.8-ից 8.6-ի սահմաններում եւ օրվա ընթացքում գանում է մոտ 0.5 լիտր լեղի, այսինքն 500 մլ լեղի, որից 97.5%-ը ջուր է, իսկ չոր նյութը կազմում է ընդամենը 2.5%-ը։ Այն պարունակում է թե օրգանական, թե անօրգանական նյութեր։ Անօրգանական նյութերից են նատրիումի, կալիումի, մագնեզիումի, կալցիումի, քլորի, ծծված թթվային եւ ֆոսֆորաթթվային աղերը, իսկ օրգանական նյութերից են լեղաթթուները, լեղագունակները, խոլեստերինը, ճարպաթթուները, չեզոք ճարպերը, լեցիցինը, միզանյութը, միզաթթուն, ABC վիտամինները, ամինաթթուները եւ չնչին չափով նաեւ այլ ֆերմենտներ, ինչպիսին են ֆոսֆատազները, պրոտեազները եւ այլն։ Լեղաթթուները լյարդում առաջացնում են խոլեստերինից եւ լեղագունակներին են պատկանում բիլիրուբինն ու բիլիվերցինը, որոնք հանդիսանում են հեմոգլոբինի քայքայման արգասիքներ եւ լեղուն տալիս են բնորոշ գուն։ Լեղու գունակներից ձևավորվում են մեզի եւ կղանքի գունակները, ուռոբիլինը, ուռոխրոմը եւ ստերկոբիլինը։ Bile is a yellow-green alkaline solution containing bile salts, bile pigments, cholesterol, neutral fats, phospholipids, and electrolytes. Bile salts are cholesterol derivatives that emulsify fat, facilitate fat and cholesterol absorption, and help solubilize cholesterol. Սննդախյուսը, որը պարունակում է նաև աղաթթու եւ թթվային միջավայր է իրենից ներկայացնում, մտնում է 12 մատնյա աղիք։ 12 մատնյա աղիքի էնդոկրին բջիջները սկսում են արտադրել խոլեցիստոկինին եւ սեկրետին հորմոնները։ Ինչ է լինում արդյունքում։ Խոլեցիստոկինի եւ սեկրետին հորմոնները անցնում են դեպի արյուն։ Արյան միջոցով նրանք գալիս հասնում են դեպի լյարդ։ Լեղու աղերը եւ սեկրետինը խթանում են լյարդը եւ հեպատոցիտները սկսում են սինթեզել լեղի։ Բավական արագ է այս գործընթացը տեղի ունենում։ Ինչ վերաբերվում է նյարդային կարգավորմանը, պետք է ասեմ, որ թափառող նյարդի գրգռող ազդեցության շնորհիվ տեղի է ունենում լեղապարկի թույլ կծկումներ, այսինքն լեղապարկի պատի կծկումներ են սկսվում աննշան եւ որից հետո խոլեցիստոկինինը, որը արդեն արյան միջոցով եկել հասել է դեպի լեղապարկ, այն էլ ավելի է ուժեղացնում այս կծկումները եւ միաժամանակ թուլացնում է այստեղ հեպատոպանկրեատիկ սեղմանը, որի արդյունքում լեղին լեղապարկից անցնում է դեպի 12 մատնյա աղիք։
Stimulation of bile release. Acidic fatty chyme entering duodenum causes release of cholecystokinin and secretin from duodenal wall enteroendocrine cells. Cholecystokinin and secretin enter the bloodstream, and bile salts and secretin transported via bloodstream stimulate liver to produce bile more rapidly. These vagal stimulations cause weak contractions of gallbladder. Cholecystokinin causes gallbladder to contract and hepatopancreatic sphincter to relax. Then bile enters the duodenum. Լեղածորանները կազմված են երկու շարքով դասավորված լյարդային բջիջներից և կարևոր է նշել, որ լեղին երբեք չի խառնվում արյան հետ, այն առաջանում է լյարդում, կուտակվում է լեղապարկում և դեպի 12 մատնյա աղիք արտազատվում է ընդհանուր լեղածորանով։ Մեկ անգամ ևս նայենք այս գծապատկերին, որտեղ պարզորոշ երևում է, որ հեմոգլոբինը, որը կազմված էր սպիտակուցային և ոչ սպիտակուցային մասից, սպիտակուցայինը գլոբիններ և ոչ սպիտակուցայինը հեմը, քայքայվում է և արդյունքում գլոբինից առաջանում են ամինաթթուներ, իսկ ոչ սպիտակուցային մաս հեմից առաջանում է երկաթ և լեղապիգմենտներ։ Իսկ ինչից է լյարդը վնասվում։ Լյարդը վնասվում է, եթե մարդ տևական ալկոհոլ է օգտագործում և օգտագործում է այն մեծ քանակությամբ։ Տեղի է ունենում հեպատոցիտների բորբոքային պրոցես, այնուհետև կարող է զարգանալ ցիրոզ, իսկ ալկոհոլի ճեղքավորումը լյարդում բերում է նրան, որ առաջանում են լյարդի բջիջների համար թունավոր նյութեր, որոնք իսկ վնասում են հեպատոցիտները։ Liver damage occurs as a result of excessive and prolonged alcohol use. There are 3 stages of liver damage, which includes fat accumulation leading to liver inflammation, then cirrhosis of the liver. The breakdown of alcohol occurs in the liver, and the resulting breakdown products of alcohol are toxic to the liver cells. Լյարդի դռներակով ալկոհոլը մտնում է դեպի լյարդ, որտեղ այն ճեղքավորվում է, առաջանում է ացետալդեհիդ, ացետալդեհիդից այնուհետև առաջանում է ացետիլկոֆերմենտ A, որը օգտագործվում է բջջային շնչառության մեջ կոնկրետ Krebs-ի ցիկլում, ինչպես նաև ացետիլկոֆերմենտ A-ից առաջանում են ճարպաթթուներ և այս ճարպաթթուները կուտակվում են լյարդում, որից հետո նրանք օգտագործվում են տրիգլիցերիդների սինթեզի համար։ How is alcohol processed by the liver? Alcohol enters the liver through the hepatic portal vein coming from the small and large intestines. It is then converted into acetaldehyde, which is then being converted into acetyl-CoA, used in Krebs cycle to produce ADP. Then excess acetyl-CoA is being converted into fatty acids and is being stored in the liver. Ավելցուկ ճարպաթթուները կարող են կուտակվել լյարդում, բացի նրանից, որ նրանք կուտակվում են և բերում են ճարպային հեպատոզի առաջացմանը, նաև ազդում են ամինաթթուների մետաբոլիզմի վրա։ Արդյունքում սպիտակուցների կենսասինթեզը խաթարվում է, իսկ եթե խաթարվում է սպիտակուցների կենսասինթեզը, ուրեմն նաև թուլանում է իմուն պատասխանը։ Excess fats cause a fatty liver. High fat levels alter amino acid metabolism, which affects protein synthesis. Reduced production of proteins used in immune response thus weakens body's defense against bacterial and viral infections. Եվս մեկ անգամ քննարկենք լյարդի հիմնական ֆունկցիաները, դրանք լեղու արտադրությունն ու կուտակումներ լեղապարկում, պաշարային ֆունկցիան, տարբեր սննդանյութերի վերափոխման ռեակցիաները, թույների չեզոքացման գործառույթը, ֆագոցիտոզը և սինթեզի հիմնական գործառույթը։ Լեղին կազմված է բիլիռուբինից, խոլեստերինից, ճարպերից, ճարպալուծ հորմոններից և լիցիցինից, այն չեզոքացնում է ստամոքսի թթվային միջավայրը, նպաստում է ճարպերի էմուլսիֆիկացիային, ներեծծվում մեծ մասամբ բարակ աղիներում և անդրադառնանք անպայման 12 մատնյա աղիքում առաջացող սեկրետին հորմոնի, որը խթանում է լեղու արտադրությունը, մեծացնում է ջրի և բիկարբոնատի
կարբոնատների հետ ներծծումը։ Ինչ վերաբերվում է պաշարային ֆունկցիային, ապա լյարդում պաշարվում են գլիկոգենը, ճարպը, վիտամինները, պղինձը եւ երկաթը, եւ լյարդային դռներակով այս նյութերը գալիս են դեպի բարակ աղիներ։ Ամինաթթուները վերափոխվում են այստեղ եւ անհրաժեշտության դեպքում ամինաթթուներից առաջանում են սպիտակուցներ կամ տեղի ունենում D ամինացում։ Վիտամին D-ն եւս շատ կարեւոր էր, քանի որ այն նպաստում էր կալցիումի ներծծմանը, ինչ վերաբերվում է հեպատոցիտների դետոքսիֆիկացիոն գործառույթին, ասեմ, որ նրանք հեռացնում են ամոնիակը եւ այն վեր են ածում միզանյութի։ Կուֆերյան բջիջները ֆագոցիտոզի են ենթարկվում արդեն մահացած արյան կարմիր գնդիկները, ինչպես նաեւ մի շարք բակտերիաներ։ Լյարդում են սինթեզվում ալբումինը, ֆիբրինոգենը, գլոբուլինը, հեպարինը եւ մակարդելիության գործոնները։ As mentioned earlier, the functions of the liver are the following: bile production, storage, nutrient interconversion, detoxification, phagocytosis, and synthesis. Thank you for watching until the end. Subscribe to this channel.